որ այդ գնդակահարումից հետո իշխանությունները շատ լավ հասկանալով, թե ինչ խորհրդանիշ են խլում ժողովրդից, երկնակալության արարողությունը անցկացրեցին հենց այս ազատության հրապարակով, շրջապատված զրահապատ մեքենաներով և զինվորներով։ Նրանք բերեցին զինված ուժերով, կազմակերպեցին այստեղ ռազմական մի շքեր, որի միակ իմաստն այն է, որ իրենք ասեն մեզ Հայաստանի քաղաքացիներին, որ այլևս ժողովրդի իշխանությունը այս հրապարակում ավարտված է և սկսել է բռնության իշխանությունը, զինված բռնապետության իշխանությունը։ Նման իրադարձություններ նոր մարտի մեկ էր բացառելու համար երկրում պետք է անցկացվել ժողովրդավարական ընտրություններ։ Առաջիկա ընտրությունները ցույց կտան, թե որքանով են համապատասխանում իրականությանը, իշխանության վարչախմբի հավաստիացումները արդար ընտրական գործընթաց ապահովելու մասին։ Շնորհակալություն։ Հեշտ բացահայտվող գործ է մարտի 1-ը, պարոն Զուրակյան։ Դե չեմ ասի, որ ուչաստկով իի գործ է, բայց քաղաքական կամքի առկայության դեպքում, եթե իշխանությունը չզբաղվի պարտակելով այդ հանցագործությունը, ամեն ինչ կարելի է բացահայտել։ Կան բազմաթիվ նյութեր, փաստավախումբը ունի բազմաթիվ տեսագրություններ հարցաքնությունների և բանակի և ներքին գործերի, տարբեր պաշտոնյաների, և այդ նյութերը բավականին լուրջ նյութ են, բավականին լուրջ տեղեկություններ են տալիս նրա մասին, թե ինչպես է կառուցվել հրամանների շղթան։ Ընդամենը այդ ամենը պետք է հետևողականորեն հետապնդել և բացել ամբողջ գործը։ Որքանով է դա իրատեսական, եթե հենց դուք եք ասել, որ այդ դեպքում իշխանության ամենաբարձր ներկայացուցիչները կհայտնվեն դատարանի առջև։ Հենց դրամարել ասում եմ, որ մինչև իշխանափոխություն չլինի, այս գործը չի բացահայտվի, այդ քաղաքական կամքը չի լինի։ Պարոն Զուրաբյան, այն ժամանակվա իշխանության մի քանի ներկայացուցիչներ այսօր հանդիմադիր դիրքերից են խոսում, օրինակ Օհանյան, Ռաֆի Օսկանյան, Դաշինքն այսօր տարածած հայտարարությամբ ասել է, որ մարտի 1-ին պետք է իրավական և քաղաքական գնահատական տրվի, ինչպես կարկան, և ասում է տարիներ շարունակ ընտրական համակարգի, այդ արատավոր ընտրական համակարգի հետևանքներ արյունալի այդ իրադարձությունը։ Այսինքն իրավական համակարգն էր մեղավոր, որ Ռոբերտ Քոչարյանը հրաման է տվել մարդկանց վրա կրակելու, դա իրավական համակարգի հետ ինչպես է կապված։ Իրավական համակարգը չի աշխատել բացահայտման ուղղությամբ, բայց իրավական համակարգը չի կարող պատասխանատու լինի այդ հանցագործության կատարման համար։ Իրականությունը հետևյալն է, իշխանությունները պարտվելով ժողովրդավարական քաղաքական պայքարում, պարտվելով ընտրություններում, պարտվելով նաև արդեն այն էտապում, երբ որ սկսվեց հանրահավաքների շղթան, տեսնելով, որ ի վիճակի չեն քաղաքականապես լուծել հարցը, չգնացին երկխոսության և հարցը փորձեցին լուծել բռնության միջոցով, երևի հույս ունենալով, որ ժողովուրդը կնահանջի առաջին իսկ բռնության կիրառումից հետո, բայց ժողովուրդը չնահանջեց և իշխանությունը որոշում ընդունեց արդեն կրակելու ժողովրդի վրա, արդեն բերելու գործի մեջ բանակը և անցնել ըստ էության արդեն անսահման բռնության։ Դա է ինչ-որ կատարվել է և դա իրավական համակարգի հետ ոչ մի կապ չունի։ Իրավական համակարգը իհարկե խնդրահարույց է, իհարկե մենք չունենք անկախ դատարաններ, ինչը նաև ցույց տրվեց գործի քննությամբ, որովհետև մարտի 1-ի այդ հանցագործության համար փոխանակ բռնվեին այն մարդիկ և պատժվեին այն մարդիկ, ովքեր կազմակերպել են դա, բռնվեցին, ձերբակալվեցին և պատժվեցին այն մարդիկ, ովքեր ուղղակի դուրս էին եկել խաղաղ ցույցերի և ում դեմ կիրառվեց այդ բոլոր
բռնությունը եւ հալածանքը։ Ծողել Մարիկո պարոն Քլոյան, եթե չեմ սխալվում, հենց այս հատվածում է ձեր որդին, ձեր զավակը։ Այն սվետաֆորը, որ վարում է կանանչ, այնտեղ մոստի վրա։ Ինչ հանգամանքներում կհիշեցնեք։ Ինչ հանգամանքներում դուղակ ինքը կանգներ էր այդ մոստի բարդուրների մոտ, իրան սոտվերա խոսով նկարանումներ էր անում, այդ ժամանակ երկին զորքերի ոստիկաններից պրապրչիկներ են ասում, թե ենթասպաներ Չերեմուխա 7 տեսակի զենքով ուղակի դիմահար կնդակարեցին։ Գորը ընդդիմադիր էր պարոն պարոն Քլոյան։ Ինքը բարգավաճից էր, բարգավաճ կուսակցությունից էր։ Այդ ժամանակ բարգավաճ կուսակցությունը կոալիցիայի կազմի հանրապետականի հետ։ Այսինքն չէր մասնակցում այս Տեր-Պետրոսյանի հանրահավաքներին։ Ուղակի յետաքրքիր ձելնելով մասնակցել եկել էր տեսնել ինչա կատարում Երևան քաղաքում, այդքան մի բան։ Ինքը շատ էր սիրում, ասենք եթե մի տեղ ավարիա լիներ, ինքը պիտի անպայման ազներ, եթե իր աչքերով նայեր, ես ինչա կատարում, նույնը միտինգի ժամանակ։ Դա միշտ առաջինը պիտի լիներ, նայեր, ես ինչա կատարում, ինչա լինում, դա ոստիկաններին չիմանան, դա անդիմադիրա թե դա խփեցին։ Անկլան, ձեզ կբավարարի, որ օրինակ Չերմուխա 7-ը կիրառողը կանգնի դատարանի առջև եւ ազատ զրկվիսա կլինի բացահայտում։ Դա երբեք չի կանգնի դատարանի առաջ, երբեք, եթե նա կանգնի դատարանի առաջ, նա կասի ինձ հրամանատվե, ես ինչը։ Էներ կասա, ոչմ կծիկը կբացվի մի խոսքով։ Ահա, եւ երկրորդ էս իշխանության օրոք իարգեն դատարանի առաջ չի կանգնի։ 9 տարի անցել է, ոչ մի նորություն։ Ոչ մի, ուղղակի գործերը քցել են, դարակները մնում է այտենց, ուրիշ ոչ մի բան։ Այսինքն դուք եւս ինչպես ընդդիմությունը իշխանապողության հետ եք կապում, հա, բացահայտում։ Միայն ու միայն դա իշխանապողության հետ են կապում։ Կլինի իշխանապողություն, կբացահայտվի մարտի 1-ը։ Պաշտվածա որ լինի։ Պարոն Ֆարմանյան, ձեր զավակը ինչ հանգամանքներում, որ հատվածում է մահացել։ Ես տեղը մոդարապես ես ներկա չեմ եղել։ Այսինքն 24 դպրոցա ինչ այդտեղ, այդտեղ են խփել իրա։ Դուք ինչի հետ եք կապում մարտի 1-ի բացահայտումը, հույսը դրա, ինչի հետ եք կապում պարոն Ֆարմանյան։ Առաջմս իշխանապողության հետ, որ իշխանապողություն լինի, բացահայտել, այսինքն գիտես որ դա փակել չի, ինչն է պիտի բացահայտեն, բացահայտած պրծած զոհերը կան, հրաման տվողը կա, կադարողները կա, դրանից լավ բացահայտում երբեք իրավադաշտում չի լինում։ Ինչքան բան կարանք ասենք առաջնից, որտեղ 9 տարի է ես, իսկ ինչ մնում է իշխանությանը, բնականա որ նրանք չեն անի, ուզում 100 տարի էլ մնան իշխանության, չեն անի, որտեղ իրանք ձեռքով է կատարվել ամեն ինչը, զոհերը, սպանությունները։ Պարոն Օսիպյան, ում գաղափարն էր, որ ոստիկանները նույնպես ծաղիկներով մասնակցեն հիշատակի միջոցառմանը։ Դուք երևի համեմատիկ անցած տարիներ էր։ Այո, հիշում ենք անցած տարիները։ Հանձնա Վլադիմիր Գասպարյանի հանձնարարականով է։ Մենք էլ ենք ցավում, ոստիկաններն են ցավում, որ մարդիկ ենք դերում ունեցել։ Պարոն Օսիպյան, դու գիտեք քննադատություն կար անցած տարի եւս, ընդհուպ ցինիզմ որակվեց, դա չէ որ ոստիկանական ուժերն էին առավոտյան ցրել այդ ցույցը ուժի գործադրմամբ եւ այդ օարունալ իրադարձություններ եղան։ Ես հիմա ծառայության եմ, չեմ ուզում հիմա պատասխանել ձեր որևէ հարցերին, բայց երբ որ ոստիկանությունը ցավում է, որ տեղի ունեցել մարտի 1, դրա մեջ ի՞նչ ցինիզմ կա։ Մենք ինքներս ցավում ենք եւ պետքա չլինեն այդ զորերը, հայտազորերը, ցավում ենք, հավատացեք։ Ես բացական բան չեմ տեսնում, որքան էլ դժգոհ են, որքան էլ ոմանց դուր չգա, եթե մարդիկ ծաղիկ են դնում, ընդունելի է։ Եվ հակասական էր նաև այսօր առավոտյան ազգային ժողովում 1 րոպե լռության հայտարել է, կրկին վատ բան չեմ տեսնում, դա նորմալ է, նորմալ է, երբ մարդիկ ցավակցում են։ Խնդիրը, որ դժգոհում ենք, բողոքում ենք լրիվ ուրիշ տեղ է, ուրիշ դաշտում է, որ իշխանությունները քաղաքական կամք չեն դրսևորում բացահայտելու, կամք չեն դրսևորում Հայաստանի բնակչությանը ապացուցելու, որ իրենք արդարության կողմնակից են, որ իրենք ուզում են բացահայտվի հանցագործությունը, որպեսզի չկրկնվեն նմանատիպ հանցագործություններ։ Սա է, մենք այս մեղադրանքն ենք ներկայացնում իշխանությունեն, որ անցել է 9 տարի, իրենց իսկ ասած
թաղայինի մակարդակով կարելի էր խնդիրը լուծել, բայց չի լուծում։ 9 տարի եվրոպական կառույցները, դատարանը, միջազգային կառույցները շատ պարզ, շատ հասարակ հարցեր են տալիս եւ Հայաստանի իշխանությունները չեն ստանում այդ պատասխանները։